Ուրեմն նկարում եմ, նորմալ ա, թե նորմալ չի, սկեսուրիս հետ։ Մամա, խոսքը օրինակ նորմալ ա, որ ես բաժանել Նորմալ ա։ Չէ, հələ սպասի, հարցը պրծնեմ։ Երեխեքին չթողեմ, ասենք, տենաս։ Եթե երեխեքը կուզեն ինձի տենան, ես կուզեմ իրանց տենամ։ Իսկ նորմալ ա, որ հարսը սկեսուրին առհասարակ չօգնի տան գործերի մեջ։ Եթե վատ եմ, պտի անես, եթե չէ, նորմալ չի։ Red flag ա էլի իմ սկեսուրը, ոնց որ նորմալ ա, որ պտի ասենք, օրինակ, գովազդ նկարեմ ու ասենք, չես ուզում դու նկարվես, բայց ասենք սկեսուր պետք ա լինի գովազդի մեջ։ Նորմալ։ Իսկ նորմալ ա, որ քեզ փող չտամ, չկիսվեմ հետդ։ Նորմալ։ Էլ ինչ հարց տամ, մի րոպե, երեխեք։ Ինձ ես շատ սիրում, թե աղջկադ։ Դուք երկուսդ իմ աղջիկն եք։ Իսկ ասենք, օրինակ, որ մտնես, տենաս պաստով, ատամներս լվացել եմ, պաստ եմ բաց դրել եմ, ընդ է բաց բրախ, դաժե խառնե քո չոտկով եմ ատամներս լվացել, ինչ կանես տենց սիտուացիայում։ Մեր տան մեջ իմն ու քոնը ո՞րն է։ Ճիշտ ա, ճիշտ ա ասում։ Մի օր ես քոնով կլվամ, մի օր դու իմով։ Հա։ Չէ, հոգատար ընտանիք ենք էլի, ամեն դեպքում հոգատար ընտանիք ենք։ Որ սեր ու համերաշխություն չի տիրում, սաղը սենց ինչ որ խառնվում ա իրար։ Ընդ է հա սիգարետդ։